Սահմանադրական դատարանը նշված դիմումը քննության առարկա է դարձնելու, թե այդպես կոչված քանակական խախտումների իմաստով, դա կարելի ասել ընտրական տեղամասերում առկա տվյալներն են, որոնք մենք ներկայացրել ենք, այսինքն բուն քվեարկության օրվա վերաբերյալ խնդիրները, ինչպես նաև որակական իմաստով է սահմանադրական դատարանը քննության առարկա դարձնելու. Սա արդեն վերաբերելու է այն խումբ հարցերին, որոնք մենք ներկայացնում ենք սկսված մայիսի 10-ից նույնիսկ, կարող ենք ելակետը դա վերցնել, կամ մի քիչ նույնիսկ ավելի հետ գնանք դեպի ապրիլի 25. Ես կարող եմ ասել, որ մենք ներկայացրել ենք դիմումը 12 կետից բաղկացած խնդիրների մանրամասն վերլուծությամբ, կից փաստաթղթերով և դրանց վերաբերյալ մեր հիմնավորումներով։ Տեղեկացնեմ, որ սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքով առաջին անգամ է սահմանադրական դատարանում ընտրությունների վերաբերյալ վեճը քննության առարկա դառնալու։ Սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքը ընդունվել է 2018 թվականին։ Ինչպես տեղյակ եք, 18 թվականից մինչ օրս ընտրական վեճերով մենք քննություն սահմանադրական դատարանում չենք ունեցել։ Մենք ներկայացրել ենք մի շարք ապացույցներ, թե կրիչներով նույնիսկ, որովհետև խոսքը գնում է տեսանյութերի մասին։ Մենք ներկայացրել ենք 109 ընտրական տեղամասերի վերաբերյալ արդյունքների մեր վերլուծությունը, որը ըստ էության վերաբերում է 88,000 ձայնի շուրջ, որոնցից 4,000 ձայնի մասով, կրկին փոքրինչ կլորացնելով եմ թվերը ասում, մենք տեսել ենք, որ ընտրական տեղամասերում հրապարակված ցուցակներում չկան ստորագրություններ։ Այսինքն պատկերացրեք, նժարի վրա դրված է 88,000 ստորագրություն, այսինքն 88,000 քվե, բայց պարզվում է, որ 88,000-ից 4,000-ը բացակայում։ Մոտ 30-40 ընտրական տեղամասերի մասով ուսումնասիրությունների արդյունքում գտել ենք իրավիճակներ, երբ պատկերացրեք, դուք գնացել եք ընտրության, ձեր առջև դրված է համապատասխան մատյանը իր էջերով, երբ դուք մոտենում եք ձեր անուն ազգանման մոտ ստորագրում եք, չէ՞, հիմա պատկերացրեք, եթե այդ մատյանի էջից մի քանի հատ լինի, նույնից մի քանի անգամ տպված, սահմանադրական դատարանին հասցեագրված դիմումի հետ մեկտեղ, նաև ներկայացվել է սահմանադրական դատարանին գրություն միջնորդություն, սահմանադրական դատարանի դատավոր Վահե Գրիգորյանի մասնակցության անհնարինության հարցի վերաբերյալ, սահմանադրական դատարանը աշխատակարգային նիստում հուսով եմ այն քննության առարկա կդարձնի, պատճառը շատ հստակ է, Վահե Գրիգորյանը տեղյակ է, որ մասնակցել է որպես դատավարական հակառակորդ, կոնկրետ գործով, կարելի ասել հանդես գալով ընդեմ Ռոբերտ Քոչարյանի, Սեյրան Օհանյանի, Արմեն Գևորքյանի, իդեպ Վահե Գրիգորյանը նաև տեղյակ եք ինչպես էր կարելի ասել որպես մասնագետ, իդեպ ես այդպիսի կարծիք ունեմ, թեև չկարծելով, որ 300.1-ը այսպես ձևակերպեմ սահմանադրական հոդված է, բայց ամեն դեպքում պաշտպանում էր այդ հոդվածը, չնայած որպես մասնագետ ես կարծում եմ ինքը ևս համոզված էր, որ այն հակասահմանադրական հոդված է, սուտ ելնում եմ այն տրամաբանությունից, որ բավականաչափ փորձ ունի Վահե Գրիգորյանը եվրոպական դատարանի նախադեպերի, նաև եվրոպական դատարանում ներկայացության մասով, բայց բոլոր դեպքերում այդպիսի վարքագիծեր դրսևորել, դրանից ելնելով նաև կարծում ենք, որ ինքը ունի կանխակալ վերաբերմունք որոշակի օրեն, այս հանգամանքների լույսի ներքո նման միջնորդություն ներկայացվել է, կտեսնենք ինչ կլինի, բոլոր դեպքերում ես մշտապես այդ դիրքորոշումը հայտնել եմ, այս անգամ էլ թող բացառություն չլինի, սահմանադրական դատարանի որոշումների վերաբերյալ գնահատական կարելի է տալ միայն որոշումների ընդունում ումից հետո, դրանց ծանոթանալուց հետո, նախապես գնահատական տալը իրավաբանական համայնքում այդքան էլ ընդունված մոտեցում չէ, վստահություն որպես այդպիսին կարելի ասել իրավական կատեգորիա չէ, կարող եմ հետևյալ կերպ ձևակերպեմ, եկեք հետևյալ կերպ ձևակերպեմ, իդեպ դա բացառություններից մեկն էր, որ ուզում էի ասել, որ այո, բացառություն են կազմում այն դեպքերը, երբ ենթադրենք վերաքննիչ քրեական դատարանում ունենք օրինակ մի քանի շատ հայտնի դատավորներ չակերտներում, առաջին ասյանում ևս ունենք նման դատավորներ, որոնք օրինակ կարող են հունիսի 20-ին խուզարկության թույլ տվություն տալ, այդպիսի դատավորների դեպքում վստահություն չունենք, սահմանադրական դատանի վերաբերյալ նման պնդում չեմ կարող անել, կարող եմ մի բան ասել, որ մենք այն փաստը, որ դիմումը ներկայացնում ենք, կանխավարկած այնպիսինն է, որ պետք է ունենանք սահմանադրական արդարադատություն։